Արցախում ապրող յուրաքանչյուր ընտանիք պետք է սեփական բնակարանն ունենա։ Շինարարական ընկերությունների ղեկավարների հետ հանդիպանը հայտարարել է Արցախի նախագահը։ Ըստ Արայի Քարությունյանի, պետք է հնարավորինս արագ բնակարանով ապահովել տեղահանված ընտանիքներին, բայց ոչ որակի հաշվին։ Ղեկավարում եմ, պահանջում եմ եւ ուզում եմ հայտարարել, այստեղ որևէ զիջում ներում չի լինելու, պարոն նախար, վերահսկողական առումով, որակի առումով, խիստ հանրարական վերահսկողական առումով ոչ մեկին ներում չի լինելու որակի եւ չարաշահումների առումով։ Սա ուզում եմ, որ դուք իմանաք։ Բնակարանաշինության ծավալները դեռ բավարար չեն ապահովելու պատերազմի հետևանքով տեղահանված ընտանիքներին։ Շուտով բազմաբնակարան շենքերի շինարարություն կմեկնարկի Մարտակերտի եւ Մարտունու շրջաններում։ Փաստաթղթեր են կազմում Մարտակերտի շրջանում թվով 10 նոր բնակելի շենքերի կառուցման համար, Մարտունի քաղաքում 5 բնակելի շենքերի կառուցման համար, որոնք կիրականացնենք առաջիկա ծրագրերի շրջանակներում, ինչպես տեղահանված, այնպես էլ այս սոցիալական խմբերի, մեր համակարգացիների համար։ Բնակարանաշինության զուգահեռ կշարունակվեն նոր ենթակառուցվածքների կառուցման եւ հների արդիականացման աշխատանքները։ Պետական ֆինանսավորմամբ Գետավանում կառուցվում է աննախադեպ 17 մեգավատ հզորությամբ նոր հիդրոէլեկտրակայան, որպեսզի մեր էներգետիկ անվտանգությունը, անկախությունը ապահովենք։ Այսինքն չենք կազմել, այդ ծրագիրը սկսված է, աշխատում ենք եւ իհարկե որոշ խնդիրներ կան դեռ, բայց համոզված եմ, որ կարճ ժամանակում ավարտելու ենք։ Արցախի կառավարության օրակարգում է Մարտակերտի շրջանի ողողման համակարգի վերակառուցումը, այն հնարավորություն կտա իրացնել շրջանի գյուղատնտեսական ներուժը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Տիգրան Պետրոսյան, Տիգրան Սարգսյան, Լուրեր, Արցախ։